Նորին մեծություն երաժշտության մասին խոսելը վստահված է ոչ բոլորին, այն էլ 15 րոպե։ Երաժշտության մասին զրուցում են Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Ռուբեն Մաթևոսյանը եւ Մարտին Վարդազարյանը։ Բարև սիրելի ռադիո լսող, Բարի ողջույն թանկագին ունկնդիր։ Եվ գիտեք ինչու ենք մենք ձեզ հրավիրել ռադիո բարձրախոսների մոտ, Որովհետև այսօր մենք խոսելու ենք մի անձնավորության մասին, որը անկախ նրանից, որ նոյեմբերի 26-ին նա դառնում է 85 տարեկան, նա հոգով մանուկ է, որտեղ աշխարհին նայում է մանկանաչքերով։ Ինչ է ասում է նա ում մասին այսօր մենք պետք է խոսենք։ 7-ից հակի չէր մնացել 7 տարեկանից մինչև 70 տարեկանների տաղանդավոր բանաստեղծն է։ Այո։ Եւ այդ տաղանդավոր բանաստեղծի անունն է մեր նախկին աշխատակից հիանալի անձնավորություն։ Այո, հրաշք մարդ Հոգով լորեցի 85 տարեկան Սուրեն Մուրադյան։ Ախավ շնորհավորում ենք ձեզ, սիրելի պարոն Մուրադյան, ձեր փառահեղ 85-ամյակի առթիվ։ Իմիջայլոց ձեր արվեստը շատ բարձր է գնահատել, ես առաջինը կուզեի մեջ բերել Սերգեյ Միխալկովի խոսքը, որը ասում է. «Дорогой Сурен Степанович, вы посвятили свое творчество детям и юношеству. Низкий поклон за это». Շատ լավ ա գրի, շատ լավ ա, ճիշտ է։ Բայց բասին հայրենիքի նկատմամբ այն սերը, որ նրա տողերում մենք կարդում ենք, դա բոլորիս ներքին զգացողությունն է, որ նա արտահայտել է։ Եվ դեռևս 55 թվականին Ավետիք Իսահակյանը նրա գրողի ձիրքը բնութագրելու համար այսպես է արտահայտվել. «Չմշակված շատ սյուժեներ կան, գրիր, մշակիր։ Մեր մանուկներին պետք է ծանոթացնել ժողովրդի գանձերին։ Թումանյանն այդպես է դարձել մեծ մանկագիր։ Սովորիր Թումանյանից, նա է ճշմարիտ ուղին»։ Եւ այդպես էլ անում ասուրենը։ Այդպես էլ արել է եւ դա փաստում է նաեւ Հովանես Շիրազը, այսպես դրվատելով սիրելի բանաստեղծին. «Տաղանդդ բախտիդ գեղեցկուհուն հավիտյան կգրկի, եթե այսուհետ էլ շատ մտածես, կարճ գրես, խիտ գրես, խտացնես եւ որը գլխովին գլխավորն է ճշմարիտ եւ նորից ճշմարիտը գրիր, որովհետեւ ճշմարիտն է կրտսեր եղբայրը բանաստեղծի»։ Ես կասեի ավակ եղբայրը։ Այստեղ մի փոքր ուղում մտցնեմ իրազին։ Իսկ Սիլվա Կապուտիկյանն այսպես է ասել. «Քո բնավորությունը եւ բանաստեղծությունների մեջ զգում եմ թումանյանական պարզություն եւ անմիջականություն։ Դու մանկաշխարհի սիրված բանաստեղծն ես, մեր գրականության անխոնջ ու անկեղծ նվիրյալը»։ Իսկ նրա նվիրվածությունը դրսևորվում էր ոչ միայն բանաստեղծության մեջ, այլ նաև երբ որ Հայաստանում մի որևէ երևացող մի երևելի մի մեծ ինչ-որ մտահղացման նվիրված իրադարձություն էր լինում, Սուրենը միշտ այդտեղ էր։ Եվ լինեին դա շին հրապարակներ, լինեին դա, ասենք, մետրոյի վերաբերյալ, ուրեմն մետրոն երբ որ բացվեց, մետրոն բացվեց, հաջորդ օրը Սուրենը ինձ զանգահարեց հեռախոսով, ասում է Մարտին, ինչ ես կարծում, մետրոյի մասին մի հատ երգ չգրենք, ասի գրենք։ Բա ոնց հանդիպենք, ասի թելադրի։ Հեռախոսով թելադրեց տեքստը։ Երևանը մի առավոտ արթնացավ, աշխարհի մեծ քաղաքների շարքն անցավ։ Մի անգամից երգում եմ, որովհետև այդ բառերի մեջ արդեն երաժշտությունը կար։ Այո։ 2 ժամ հետո ես իրան զանգ տվեցի ու հեռախոսով երգեցի։ Դրանից հետո Արևիկը, այն ժամանակ Ռոբերտ Պետրոսյանի գլխավորությամբ նրանք էլ ձայնագրեցին եւ ես հիմա ուրախ եմ եւ երջանիկ, որ այդ երգը ձայնագրված եւ ֆոնդում պահպանվում է Երևանի մետրոյին նվիրված երգը։ Հրաշալի է։ Էլի դեպք եղավ, պատմական փաստ է։ Մի դեպք էլ եղավ, Երևանում անց էր կացվում գրականության տարին, Երևանը եղավ գրականության եւ գրատպության մայրաքաղաք,
Սուրենը զանգահարեց եւ ասեց. «Ինչ ես կարծում, մի երգ չգրենք նվիրված»։ Էլի նույն ձևի ասում Սուրեն ջան, նույն տարբերակով։ Եվ մենք գրեցինք Մայրիկը, գիրքը, իմ հայրենիքը։ Այդ երգը դեռ ձայնագրված չէ, բայց երբևիցե հույսով եմ, որ կձայնագրվի եւ անպայման կներկայացվի ձեր խիստ դատին։ Հարգելի ունկնդիր։ Անդրադառնալով մեր բարեկամի բանաստեղծական շնորհին, կասեմ, որ ուրեմն արտահայտվել է նաև Էդվարդաս Մեժելայտիսը, Վիլնյուսի նա գրել է. «Կառնեյ Չուկովսկուց եւ Բժիշկ Այբոլիտից ինչ որ բան եմ զգում իմ գործընկեր Սուրեն Մուրադյանի մեջ։ Սուրեն Մուրադյանի մանկական բանաստեղծությունն իսկական վարպետի գործեր են»։ Կարծում եմ հրաշալի գնահատական է տրված մեր սիրելի Սուրենին, բայց զարմանալի է կողմից ինչ գնահատական է տրված։ Երևի 50 տարի գիտեմ Սուրեն Մուրադյանին, որովհետև նա աշխատում էր ռադիոյում, ինո խմբակցությունում։ Այո։ Երկար տարիներ եւ աշխատանքային ընկեր էր։ Սկզբնական շրջանում չգիտեի, այ ոչ թե չգիտեի, չէի մտածում, որ Սուրեն Մուրադյանը հենց այս մանկագիր է եւ հրաշալի գործեր ունի գրված, հրաշալի բանաստեղծություններ։ Հետո իհարկե տվեցիր գնահատական մանավանդ որ ես արդեն զավակներ ունեի, այո, ինքը ինձ նվիրեց իհարկե մակագրությամբ, հրաշալի մակագրությամբ գիրք իմ երեխաների համար կարդալու։ Մի քանի գիրք էլ ես ունեմ։ Ափսոս այսօր հետս չվերցրեցի, որ այնտեղ։ Ես էլ չեմ վերցրի, որովհետև դա երևույթ է, մեր հաղորդումը այնքան կարճ է, որ այսքանի լեզուներով է գոհանանք նրան ավելի մարդկային նրա կերպարը ներկայացնելու համար։ Եվ զարմանալի էր, որ այդ բոլորից հետո նա տարբեր աշխատանքներ կատարեց, խմբագիր աշխատեց Ոզնու խմբագրությունում։ Եվ Արամայի Սահակյանի հետ միասին աշխատում էին, կազմում էին թերթը, իհարկե։ Կներես, խոսքդ կտրեմ, մինչև այդ իմ առաջի հոնորար ստացած երգի համար մրցանակ ստացած։ Ոզնուց է ստացել։ Չէ, Ոզնուց չեմ ստացել, Պիոներ կանչից եմ ստացել։ Եվ Պիոներ կանչի համար մրցույթ էր հայտարարված, ինչ որ մանկապատանեկան երգ գրելու ինչ որ բան եւ այլ, համատեղ կոմպոզիտորների միություն, մշակույթի նախարարություն եւ երգչախմբային ընկերություն, այդպես ամեն տարի մրցույթներ էին հայտարարում տարբեր։ Ափսոս հիմա այդ բանը այդքան շատ չի տարածված, բայց լավ էր էլի։ Եվ իմ առաջի մրցանակի ստացած հոնորարը եղել է Սուրենի բանաստեղծության հիման վրա։ Խան բարձր է այս երկինքը, այնքան վառեալ է այսօր, լույսի ծովում շողում է երկիրը, լույսի ամենտեղ լույս թևավոր։ Այդպիսի բանաստեղծություններ եւ ես ու Մելիք Մավիսակալյանը այդ բանաստեղծության վրա գրեցինք մի երգ, որը մրցանակի արժանացավ եւ դուք հոնորար ստացաք։ Հոնորար ստացա։ Եվ իմ առաջի հոնորարը երգի համար եղել է Սուրեն Մուրադյանի հետ։ Եվ այդ հոնորարը երբ որ խնայի բանկում ինձ տվեցին, ես մտա կողքի խանութը, կեսը ծախսեցի բոլորին շոկոլադ առա։ Ու հանդիպում ենք մի պիտկա շոկոլադ էի տալ, ասում եմ հոնորար եմ ստացել։
Ես կուզեի մի 2-3 քարյակ կարդալ Սուրենի գրածներից։ Ինչ է ասում. ես ողջ կյանքում ականջիս օղ արեցի, ապրել շիտակ, սերմանել սեր, բարություն, ագահության ու չարի դեմ կռվեցի եւ ժպիտներ բաժանեցի միշտ մարդուն։ Հիանալի խոսքեր։ Հետո ասում է. սիրո համար ենք ծնվում մենք, ապրում ենք սիրո համար ծերանում ենք, մեռնում սիրո համար։ Սիրո համար մեռնեն արտահայտություն է, բայց կուզեմ, որ երկար ապրեն եւ երկար սեր պարգևեն շրջապատին։ Եվ իբրև բանաստեղծ նա այսպես է մտածում. բանաստեղծները չեն ծերանում։ Նրանք վառվում են որպես կերոն, մոլորվածներին ափ են հանում, հանգչում են մեկեն ու երգելով, բանաստեղծները չեն ծերանում։ Այո, Եվ ինքը դրա վառ օրինակն է։ Մենք չենք կարծում, թե Սուրեն Մուրադյանը մանկագիր լինելով, պատանու հոգեբանություն ունենալով, այսինքն շատ զարգացած լինելով, բայց անմիջականություն ունենալով այնպիսին, ինչպիսին ունի 5 տարեկանը, 15 տարեկանը եւ 75 տարեկանը, նույնիսկ 85 տարեկանը, մնում է իբրև կատարելություն, իբրև մարդ, իբրև ազնիվ հոգի, իբրև ջինջ անաղարտ մեկը։ Մանկան աչքերով է նայում աշխարհին։ Այո, իսկ դրանք մաքրին դրանց խփել չի կարելի։ Եվ բացի դրանից մարդ այնքան անգամ երջանիկ է, որքան նա կարողանում է զարմանալ, իսկ նա զարմանալու ընդունակություն ունի։ Եվ դրանով զարմաշար է լինում։ Հետո հայ կոմպոզիտորների հետ սերտ կապերի մեջ է։ Գեղոնի Չիչյանի հետ ունի բազմաթիվ Իհարկե։ Ռոբերտ Ամիրխանյանի հետ, որովհետև հանգավորված խոսքը արդեն իսկ երաժշտություն է։ Բայց ոչ միայն մանկական, օրինակ ես իր երկերի հիման վրա 2 երգչախմբեր եմ գրել, շատ էին, բայց այդ երկուսը ուղղակի նշեմ, մագաղատներ։ Տեքստը այսպիսին է խոսքերը. 1000 կողմից սրով խոցված, 1000 կողմից ստացած վերք, 1000 անգամ գերի ընկած, ծրիվ եկած աշխարհով մեկ, ձեր թերթերին ոսկե գրած 1000 լեգենդ առասպել, հաղթանակած հայք ու արա, ծունկի եկած Շամիրամ բել, մագաղատներ, սուրբ խնկաբույր, բյուր դարերի փոշով օծված, դուք մեր նախնյաց ոգին եք հուր, իմաստությամբ խոսքով լցված։ Իսկ մյուսը նվիրված էր ողջ հայությանը, բայց սկզբնական շրջանում, երբ որ գրվեց, այն ժամանակ սովետական շրջանում էր ասում, եթե միայն այսպես բանալի ինչ որ մի նիշ լինի, որ սա ընդհանուրելի, որ ինչ որ ինձ հարցեր բանար չառաջանա, հետո փոխեցինք եւ դարձավ մշտադալար ծառը։ Այո։ Կանաչ մի ծառ է նա, անտիճուղ ունի իր ճյուղերով բոլոր դարձած մի հովանի։ Սա հայության մասին է սփռված ողջ աշխարհով։ Այդպես էր։ Հետո բացի դրանից երբ որ Զավեն Տատինցյանը ես ներողություն եմ խնդրում որ շարունակի օրինակն եմ բերում, բայց դա հաստատնա է ինչ որ ես գիտեմ։ Իհարկե։ Ուրեմն Զավեն Տիգրանիչը բեմադրություն արեց այստեղ Ռոնի Ավազակի դուստրը։ Մի պիեսը մեկ գնում է եթեր, մեկ եթեր տալիս են եւ այնտեղ առաջարկվեց որ երգեր լինեն տարբեր բնույթի, տարբեր իրավիճակների համար բնութագրող բան։ Ես Սուրեն Մուրադյանին առաջարկեցի, իր հետ կապեցինք եւ բանաստեղծություններն ինքը ներկայացեց, որոնցից արդեն նույնպես ընդգրկվել են դրանք Արևիկի երկացանկում ձայնագրություն մանկական ներկայացում է մանկական ձայնագրություններ անենք հենց իրենց ուժերով երեխաները եւ Արևիկը ողջ իրենք եւ նվագեցին եւ երգեցին այնտեղ եւ թզուկների պարն է թզուկներ ենք մենք կարճահասակ հետո օրորոցային կա այնտեղ կա գառնան զարթոնք մի խոսքով շատ ստեղծագործությունների հիման վրա գրել են հայ կոմպոզիտորները եւ դեռ էլի գրելու են այնպես որ գրիչդ անսպար կուրդ դալար միտքդ պայծառ Մեր շատ սիրելի ընկեր, բարեկամ, եղբայր Սուրեն Մուրադյան։ Ես միշտ ուրախ եմ լինում, երգով ու խաղով կարկաչով արվակի Ժիր ու կայտարդի ծաղով Եվ ծիլ ու ծաղկի արծաթ հեշախով Ես միշտ ուրախ եմ լինում Իմ մայրիկի պես բարի Օր է մի սովորական Դե կամ նոր տարի Բարը, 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 պապա, Բարը, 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 պապա Բարը, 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 պապա Բարը, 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 պապա Բարը, բարը, բարը,
մեծանամ, ուր էլ ես լինեմ, անբաժան եք ինձնից։ Երկու գարուն ժպտերես, և դուք իմ դպրոց փողոցու բատեր։